2004 թվականը, որ նորից եկամ ու ես գալիս էլա ոնց որ վերջնական, այսինքն եկամ, այնքան արդեն ամեն ինչը սիրացի, այնքան ամեն ինչը լավ ձևի ազդավին վրա, որ որոշեցի մնամ իմ գործընկերների ու ընկերներիս հետ, ոնց որ կիսվամ գաղապարը, որոշեցինք մենք մեր սեփական միջոցներով իրականացնենք այս ամեն ինչը ու 3 հոգով սկսանք։ Դրանից հետո հիմնվել է ADA Holding-ը, չրենի ապրանքանիշով, լսացած կենեք ոնց որ թթենի կամ բալենի, բալի ծառին ասում են բալենի, թթի ծառին ասում են թթենի, չրի ծառին ասում են չրենի, այտենց մի հատ պատկերացեք, ասոցացնեք, ու հիմնականում իր բնական ելնելու ոնց որ խորհրդանիշն է, այսինքն հենց որ պատկերացեք, եթե արդեն ծառի վրա չիրա դարի միրգը, դա քաղեք ուտեք, այդ իմաստով է անունը չրենի դրած, ու անունը իմ կինս է որոշը, հենց Սպարսկաստանում էլ իմ փոքր ժամանակվանից երիտասարդության միջանկյալ ժանկոր ելելեմ, ընդեղ էլ մենք չիր օգտվել ենք, միշտ սարքել ենք, միշտ օգտվել ենք հենց մեր տնական պատրաստած չրերը, այդ ինչին որ ես սովորիմ, ինչ որ ես իմ համար չիր էր կոչվում, ըստեղ չտեսամ, այսինքն որտեղ չիրեմ ուտում, ես չեմ կարող ուտիմ։ Մենք Հայաստանում կերնի ասել մոտավորապես ինչ աճումա մենք չորացնում ենք իբրև միրգ, հումքը վերցնել հիմնականում մեր միրգն է, որը հիմնականում այգի տերեր են, շուկայից շատ հազվադեպ ենք մենք միրգ ձեռք բերում, հիմնականում փորձում ենք այգիների ձեռք բերենք, որ իմանանք իր բանը, աղբյուրը որտեղից է։ Առաջի օրվանից որոշումը այլ է, որ ոչ մի ձևի թունակի միկատ, ոչ մի ձևի թթու, ոչ մի ձևի հիմնային նյութեր, ոչ մի ձևի, այսինքն ոչ մի բան չենք օգտվում։ Աշխատանքը սկսվում է բերքերի լվացումով, լվանում են, թոնը մնա չորանում է, իրանց վերամշակման սենյակը աղտանում են, գործիքները, դանակները, տախտակները, ինչ որ պիտի հետը գործանեն, սաղ աղտանում են ու անցնում են աշխատանքի։ Մաքուր միրգն է, կտրտվում է, մշակվում է, ջրազրկվում է ու իրա մնալու ոնց որ պատճառը, որ ինքը չի շուտ բորբոսում, չի փչանում, իրա շատ-շատ քիչ ջուրի պարունակությունն է, ինչ որ գործ պիտի արվի, արվում է ու արդեն շարվում է չորանոցների մեջ։ Չրենին մթերման սեզոնին մինչև 15-16 հոգի աշխատող ունենում։ Նենց եմ ես առաքում անում, որ ընդդեմ չի պահեստավորվում, միանգամից երթում է իր տեղի վրա, որ պահեստի պայմանների բաների խնդիրը չունենամ, որ դեռ իմ մոտ սառնարանային պայմաններում եմ պահում, բայց ցանկացած սուպերմարկետը դու չես կարող պահանջես, որ ինքը ընդդեմ սառնարանում պահի կամ քո նման խնամի։ Դրա համար ասում եմ, ստանան գնում միանգամից իր հարկի վրա, ավելի ճիշտ կենի, եթե պատճառում շատ ավելի հաճախ ու շատ ավելի փոքր-փոքր առաքումներ անենք, որը ֆինանսի տեսանկյունից ձեռնատու չի, բայց մենք դեռ անում ենք, որովհետև ոնց որ զգում ենք դա պարտադիր պայմանն է մեր համար։ Մեր ստոպրակներն էլ, որ հիմա կտեսնեք կամ արդեն տեսել եք, իրանք ոնց որ բավականին նուրբ են, լրիվ թուղթ է, ու ինչ կա չկա ստեղ արած, որ շատերը մտածում են Պարսկաստանից ենք վերում բանալ, ասում եմ չէ, ինչ կա չունենք, ստեղ ենք արել, տպագրված վերցնում ենք, աշխատանքը նստում են, ստեղ թուղթը ծալում են, սոսնձում են, ֆորմա են տալի, պրեսի տակ են դնում, հետո այդ բերքը առանձին սելաֆոնոպոլի հետ են նայն հավաքում են, կշռում են, փակում են, իրան դնում են մեջ, հետո տերևն են կախում, վրեն բանտիկ են անում, մի խոսքով այդպես երկար process է։ Մարդկա որ հետաքրքրվում է ուտումա, ասում ես ինչքան տարբեր է, ասում ես միջեմա տենց չի չեմ գերը, ու դա հենց մեր կարգախոսն է, այսինքն մեր կարգախոսը եթե ստեղ էլ տեսնեք, գրած է ազգա տարբերության համ։ Դե մեկը օրինակի համար խնձորը դարչինով փորձում է, կամ դադար խնձորը, կամ դադար սալորը, որը որ փորձում է ու ինքը հավանում է, ոնց որ ես ին պարտականություն եմ տեսնում իրան մյուս տարի նույն որակը ապահովեմ։ Հենց հիմա էլ մենք աշխատում ենք այդ ուղու վրա, որ արտահանման գծով, որտեղ մեկ քանակներ մեծ է, արդեն այնպես փոքր-փոքր չի, փորձում ենք համ ավելի կայուն փաթեթ ստանանք, փաթեթավորումը փոխենք, համ փորձում ենք վակյում անենք, ինքը վակյում լինի, որ իր ժամկետի հարցը նորից լուծացնենք։ Արզնիում էլ մի քանի պատճառ ունի, ուզում եմ սենց այս գյուղում էլ ելնել, որտեղ արդեն ասեցի, մոտ 10 տարի ավել է, որ այս գյուղը մենք այդում գալիս ենք, համ ճանաչում ենք ժողովրդին, համ ժողովուրդը մեզ ճանաչում են, համ շատ եմ սիրում այս գյուղը։ Հայաստանում բնակվելու հարցը բավականին կարևոր է, ես ամեն տարի ավելի եմ սիրահարվում, ավելի շատ եմ սիրում Հայաստանը ու ընդհանրապես ոչ մի մտադրություն չունեմ իմ տեղս փոխելու։